Սիրելի զավակներ մեր, ի Հայաստան, Արցախ եւ Իսփյուռս։ Մայրաթոր Սուրբ Էջ միածնից հայրական սիրո մեր ողջույնը, աղոթն ու օրհնությունն ենք բերում ձեզ տարեմուտի այս երեկո։ Հնի եւ նորի սահմանագծին, երբ մեր հայացքն ուղղվում է դեպի ապագա, ծանր հոգով նաև վերիշում ենք չարաղետ 2020 թվականը և սկում մեր հազարավոր զավակների և Արցախ աշխարի զգալի մասի կորուստը։ Անցնող տարում համավարակի և պատերազմի արհավիրքները կորստյան ցավ ու մահվան վիշտ տարածեցին հայրենական մեր կյանքում։ Մեր հոգիները ալեկոծեցին նաև Սիրիայում չընդհատվող պատերազմի ծանր հետևանքները և աղետալի դեպքերը Լիբանանում։ Հայաստան և Արցախ մեր երկրի առջև ծառացած քաղաքական, տնտեսական և սոցիալական մարտահրավերները, հայրենիքի սահմաններին անկայուն խաղաղությունը, ապագայի անորոշությունը արդարև տկարացրել են մեր ժողովրդի զավակների լավատեսության ոգին։ Հուսախապ ենք, այո, բայց Աստծուն ապավինած լի ենք հավատով, որ պիտի հաղթահարենք դժվարին այս ճգնաժամը։ Դու չես լքի նրանց, ովքեր փնտրում են քեզ, Տեր։ Սաղմոսերքույի այս խոսքերը հոգում ծրարած մեր ժողովուրդը բոլոր ժամանակներում իր հուսավար հայացքը ուղղել է դեպի գալիքը։ Հայոց անկախ պետականության նվիրական տեսիլքն ու անհատնում ձգտումն իր սրտում, ազգս Հայոց զորությունն է ունեցել հառնելու ամենածանր փորձություններից, անգամ հայրենազրկումի և ցեղասպանության առհավիրքներից։ Եվ այսօր էլ հավատում ենք, ներուժն ունի վերակազմակերպելու իր կյանքը, զորացնելու հայրենի պետությունը։ Հայրենաշինության սրբազան առաքելությունը հաջողությամբ պիտի պսակվի միայն մեր ժողովրդի կարող ու առողջ բոլոր ուժերի համերաշխ մասնակցությամբ և միաբանության ոգով։ Միաբանությունը, ինչպես գրում է մեծն Եղիշե վարդապետը, բարի գործերի մայրն է։ Անմիաբանությունը չար գործերի ծնողը։ Սիրելիներ, հայրապետիս հորդորն ու պատգամն է, ստեղծված լրջագույն իրադրության առջև զորանալ հավատով և ամրապնդել վճռականությունը, որպիսի ամենայն հանձնառությամբ կառուցենք և սերունդներին ավանդենք հզոր, բարոր և անվտանգ հայրենիք։ Աստուծո խոսքին ու քրիստոնեական արժեքներին հավատարիմ հոգ տանենք միմյանց և ջերմագին սիրով արբազմաչարչար մեր հայրենիքը, մեր ջանքերն ու ուժերը մեկտեղենք ի նպաստ ազգային ու հայրենական մեր կյանքի նորոգության ու պայծառության։ Մեր հայրենիքը հզորացնելու, մեր պետականությունը վտանգներից զերծ պահելու, մեր սահմանները խաղաղ ու ապահով դարձնելու և համայն մեր ժողովրդի կյանքը շենացնելու պատասխանատվությունը ամենքինս է։ Այս գիտակցությամբ հայրենիքի նոր օրը խարսխենք եղբայր սիրության, արդարության և օրինահարգության վրա։
նոր տարվա սեմին միասնաբար հայցենք, որ տիրոջ Սուրբ Ծննդյան շնորհները, հերկիր խաղաղություն, իմ արդիկ հաճություն ավետիսով տարածվեն մեր հայրենի եզերքներում։ Աղոթենք ու երախտագետ սրտով հիշենք մեր նահատակներին, շուտապույտ վերադարձ մաղթենք գերեվարվածներին, ապաքինություն վիրավոր մեր զավակներին, և խնդրենք Աստծո զորակցություն ու օրհնություն նրանց, մեր հերոսների ընտանիքներին և համայն մեր ժողովրդին։ Աղոթենք հայրենիաց պաշտպանության դիրքերում գտնվող մեր բանակի քաջարի զորականների և բոլոր նրանց համար, ովքեր տարեմուտը դիմավորում են ծառայության մեջ։ Աղոթքով հիշենք և համավարակից մահացած մեր ժողովրդի զավակներին։ Ամենագութ Աստված, բարերար քո կամքով և ամենառատ ողորմությամբ, թող 2021 թվականը լինի խաղաղության, ազգաշեն ու հայրենանպաստ իրագործումների տարի, և մխիթարություն բերի մեր սրտերին, զորություն և հաղթություն Հայոց կյանքին։ Աստված պահապան մեր հայրենիքին և ժողովրդին։ Բարի օրհնյալ տարի։